Բազմաթիվ հարցեր, ոչ մի պատասխան։ Պարոն Ղալամքարյան, կրկնում եմ, դուք զեկուցում եք 70 միլիոնանոց վարկի մասին։ Ասում եք տևողությունը, տոկոսը, բա հետո բա պարտավորած վճարները, օրինակ այդ պարտավորած վճարներով, որ գումարենք, գումարենք, գումարենք եւ նաեւ նախնական ուրեմն հայտի դիտարկման վճարը, ես կարծում եմ ձեր գերատեսչության ձախողված Կապսի ջրամբարի վրա մենք օրինակ կորցրել ենք մոտարապես 1 միլիոն եվրո չափի փող։ Մանրուք է իհարկե, բայց դե ձեր համար։ Բայց 1 միլիոն եվրո մենակ դրա վրա ենք կորցրել։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, այս 70 միլիոնից ընդամենը 25 միլիոն ա ներդրում կատարվելու։ Մնացածը գնալու են հետաքրքիր ինչ-որ բաների վրա, տեխնիկական աջակցություն, ջրառի ներքին գենդերային, ներառելով գենդերային եւ ներառական ասպեկտներ։ 10 տարվա ռազմավարություն, ուրեմն կառավարությանը անկախ ընտրությունների արդյունքից մնացել է մի 4 ամիս ժամանակ, ավելի քիչ։ Բայց մարդիկ 10 տարվա ռազմավարություն են մշակում, բա 8 տարի առաջ ո՞նց էիք առաջնորդվում։ Եվ մի քանի հետաքրքիր դրվագ, ուրեմն կապիտալ ներդրումների հետ կապված։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այս կառավարությունը փոքր եւ միջին ջրամբարների կառուցումը, ծրագիրը կատարել է ընդամենը 7.3%-ով։ 7.3%-ով։ Հիմա ամառը գալու ասել են եկեք թողեք Սևանը մի քիչ էլ քամենք։ Ջրամբարների վերականգնման եւ վերազինման աշխատանքներ 12.5%։ Լավ, խայտառակություն է։ Բայց մարդիկ 10 տարվա ռազմավարություն եւ մի 45 միլիոն էլ նենց գենդերային եւ ներառական ասպեկտների վրա փող են վերցնում։ Եւ մի քանի հետաքրքիր դրվագ հանձնաժողովում քննարկումների ժամանակ, եթե իհարկե պարոն Արշակյանը կես րոպե ժամանակ տա։ Չեն կարող, պարոն Պարոն Ղալամքարյանն ասում է Պարոն 800 հազար, վերացել է երկու ժամանակը։ թիվ ասեմ, վերջացնեմ, 800 հազար հեկտարի ենք հասնելու ոռոգելի հողերը։ Ասեմ, ես վերջի 5 տարվա ընթացքում ինչքան եք ավելացրել, ասում է 10 հազար։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ 5 տարում 10 հազար, այդ 790 հազարը ո՞նց եք անելու։